Ասացիք զինվորների ձևը հեռախոսի դա։ Այդ սարի վրա, հա, դպրոցում էի։ Սարի վրա։ Չէ, սարի վրա։ Ասել եմ, ասի դպրոց, այ զինվորների ձևը չկար, բայց աֆիցերների ձևը չգիտեմ, կար թե չկար։ Լավ, ինձ թվում է ավարտենք վկայի հարցակցությունը։ Ձեր հարցակցությունը ավարտ, հա, հարցեր ունեք։ Հարցեր, այո, հա։ Այո, արդեն։ Աջան, մի բան եմ ուզում, ընդամենը չշատ հարցնեմ։ Երկու ամսվա մի օրվա ծառայել եմ։ Դեմքով ստեղ ծառայել ունեցել եք ծառայեքից։ Ընկերներ ունեցել եք ծառայեքից եւ ովքեր։ Այո, դու առանձինների դասակում ես եղել։ Էլի 5-րդ մարտակի նորա կոչիկ ես եղել։ Ունեցել ես մտերիմներ, ընկերներ ծառայության ընթացքում։ Ունեցել։ Ովքեր են եղել։ Մեկը Վահագ Վելիցյան։ Վահագ ի՞նչ։ Վելիցյան։ Վելիցյան։ Մեկը Անախասյան Խաչիկ։ Ճակատագրերից տեղյակ եք։ Վելիցյան Վահագը վիրավորվել է։ Որտեղ։ Դպրոցին, չէ դպրոցին։ Այ դա քեմպի դպրոց է, հա։ Ես ունեմ շուտ մտա։ Բամյուսը Խաչիկը նորմալ է ստեղ։ Խաչիկն է նորմալ է ստեղ։ Ուզում եմ շարունակել, էլի օրնակ տղա ջան, ասեմ ունեցել ես ծառայեքից ընկերներ, ում հետ այդքան ժամանակ անցկացրել ես, որ այդ բանը այդպես քեն գնաց խորած սարի վրա։ 20 հոգով բերկված բաչասիկ, մեր մնացած ընկերները ուր են, այ հրամանատարներ, այ չգիտեմ ախպերներ, սպասի հրը Սամվելը, Էդգարը, Գաբով, չգիտեմ Արմանը, ուր են ախպեր առանց իրանց, ուր են գնում, դու բերկվել ես, կոտանեցիքին չգիտեմ, ոնց ասեմ, հասկացեմ, բաքո, թողի փախակ, բանգնացածը տղա ջան։ Չեք կարող։ Ես դա չեմ գիտեից։ Այ դուք ձեր անունը հիշեցրեք ուղղակի։ Հրա։ Հարությունյան։ Հադրութի դպրոց։ Հադրութի դպրոցում զինատեսակներ կամ զենքեր փոխարինել։ Չէ, ասում եմ ոչ։ Որպես Վարդենեսյան դեկտարացրել է զինվորը, որ զենք չկա։ Ասեց ոչ։ Այդ հանել են դիրքեր, ձեր չեն ասել, որ դիրքավորների հրամանատար։ Ասելա ոչ, արդեն պատասխանել այդ հարցին։ Պատասխանելա ոչ։ Գերամ դուք էլ հարց տվեք։ Խնդրեմ, ապրել, ու շատի լսի ինձ, նայեք։ Ադեկը մնացին ընդեղ, դուք եկաք Արմենի տված հարցին ուրիշ ձևեմ հարցը տալու։ Հավաքվեցիք, նստան, պատերազմից հետո դուք ընկերներով ձեր մեջ չվերլուծեցիք, էսի դավաճանություններ, թե դավաճանություն չէ։ Ի՞նչ դավաճանություն, Գևամ ջան։ Սպաների կողմից։ Հա, դավաճանություն չէ, այսինքն մարդը ինչ-որ մեխով ու մեղքով դուք հայտնվեցիք այդ վիճակում։ Դա այդ դա է հարցնում դժողի իրավաճորդը։ Ճիշտ է ձեզ սխալ, ճիշտ բարվեցին ձեր է, թե դուք եկաք մնացածը չորս հիմի է։ Ունեք պատասխան ես հարցին։ Մենակ բարձը կամ այո կամ ոչ, գլխով չանես, չի տնվում։ Ըստ քեզ, եղել է դավաճանություն։ Հարցին չեմ կարող պատասխանել։ Չի կարող պատասխանել։ Չէ, Գերամ, Իվան։ Չի կարող, նորմալ հարցեր դրել։ Է, դավաճանությունը իրավական կատեգորիա է։ Չէ, բայց մեջ կա իրեն, պատերազմացած տղա է։ Լավ, ես ձեր հարցը ավելի կենցաղային լեզվով ձևակերպեմ։ Վերջի վերջո ձեր զորքը փորձակուց սրիվ եղավ, ագին մարդ գերեվարվեց, զոհվեց։ Ձեր կարծիքով որպես այդ զորքի մաս կազմող զինվոր ու մեղքով դա եղավ։ Ո՞վ էր մեղավոր այդ ամենում։ Այդ սարից մեղքն է եղել, իր այդքան բանը։ Բոլորից մեղքն է եղել։ Ձեր հարցակնությունը ավարտված է։